Հայ դասականներին են ցիտում ԽՊԱ-ականները, որպեսզի համոզեն հանրությանը, իրենք Հայաստանից հող չեն հանձնելու Ադրբեջանին։ Մաթեոսյանական ձևակերպով, այն ինչ որ մերն է, մերն է։ Իսկ եթե Ադրբեջանը չի տալիս այն ինչը, որ մերն է։ Ռժաննա, Կիկոսի մահը հիմա հիշեցրեց ձեր հարցը։ Երբ Փաշինյանը գոռում էր Արցախը Հայաստան է եւ վերջ, կային փորձագետներ, որ ահազանգում էին Արցախի հնարավոր կորստի մասին։ Կիկոսի մահը կհիշեր Անդրանիկ Քոչարյանը այդ ահազանգերը լսելով։ Հավանաբար այո, որովհետև անգամ Արցախի հանձնումից Գորիս կապան ճանապարհը տեղ-տեղ Ադրբեջան դարձնելուց հետո են այդ հեքիաթի անունը տալիս։ Ու ոչ մի հստակ պատասխան հարցին, թե Տավուշի 4 գյուղերը Ադրբեջանին տալու դեպքում հետ կստանանք Բերքաբերի օկուպացված հողերը։ Մենք ասում ենք, մենք գիտենք միլիմետրի ճշտությամբ դա մերն է, նրանք էլ ասում են, մենք էլ գիտենք միլիմետրի ճշտությամբ դա ձերը չի, բայց եկեք հիմա նստենք, որն է մերը, որն է իրանցը։ Հայ-ադրբեջանական սահմանը փոխվել է, ասում է իշխանական պատգամավորը։ Կարող է գետի հում փոխվի, կարող է սարի հետ կապված խնդիրներ փոխվեն, հանքային անկախությունը փոխում է նաև բնական ներկայացությունը թղթի վրա, այսինքն քարտեզը միշտ փոփոխվում է։ Եվ հիմա խնդիրը այս դեմարկացիայի հետ կապված պետական սահման գծելու ծրագիրը իրականացվում հատվածական։ Հատվածական սահմանազատումն ու սահմանագծումը ամբողջությամբ բխում են Ադրբեջանի շահերից, ասում է Հայաստանի պաշտպանության նախկին նախարարը։ Սեյրան Օհանյանը պետական հանցագործության տարեր է տեսնում, պնդում, որ մեղավորները պետք է պատասխանատվության ենթարկվեն։ Այս ընթացակարգի խախտումը նաև սահմանադրական նորմի խախտում է, հանցագործություն է, դավաճանական պահվածք է սեփական ժողովրդի նկատմամբ, և գտնում եմ, որ այս գործընթացի մեջ ներառված մարդիկ պետք է պատասխանատվություն կրեն։ Եթե Գերագույն գլխավոր հրամանատարից հրամանիչնի հետ քաշվել Տավուշի դիրքերից, զինվորականները կարող են չենթարկվել, Օհանյանի կարծիքով բանակը կարող է չկատարել անօրինական հրամանը։ Թե բանակը այսօր կարգապահ կառույցը եւ իրականացնում է մեր երկրի անվտանգությունը, ես ասում եմ ոչ թե պաշտպանությունից հրաժարվել, այլ անօրինական տրվող հրամաններից։ Եթե գնում ենք խաղաղության, Ադրբեջանի հետ խաղաղության ձգտող ԽՊԱ-ականները վստահեցնում են, միակողմանի զիջումներ չեն լինելու։ Սարի այս հատվածը, ոնց որ թե ռազմական տեսանկյունից շատ բարենպաստավոր լինի քո ձեռքը, բայց դա ոնց է քարտեզագրման արդյունքում բաժանվելու կոնֆլիկտային կողմերի միջև, այդ դա է խնդիրը, որ այդ բաժանումը այնպես պետք է լինի, որ երկարատև խաղաղության խնդիրը լուծի։ Անդիմադիրները հիշեցնում են, Տավուշում հատվածական դելիմիտացիայի պատրաստվող իշխանությունը ավելի վաղ հայտարարում էր, թե Ալիևի հետ խաղաղության պայմանագիր կստորագրեն միայն, երբ ադրբեջանական զորքը ազատի Հայաստանի ինքնիշխան տարածքից օկուպացրած շուրջ 200 քառակուսի կիլոմետրը։ Հիմա Փաշինյանի թիմը անգամ այդ օկուպացիան է լղոզում։ Վարչապետը չորեքշաբթի է հայտարարել, որպեսզի կարողանանք պնդել, թե մերն է 200 քառակուսի կիլոմետրը, նախ պետք է հստակեցնենք, որտեղով է անցնում հայ-ադրբեջանական սահմանը։ Կարնե Մանգասարյան, Աշոտ Մնոյան, Հայլուր։